Բարև ձեզ բոլորին, ձեր հետ է Նարեկ Կոմեդին։ Եվ դուք հենց հիմա գտնում եք իմ յութուբյան ալիքի առաջին վիդեոյում։ Ալիք, որտեղ ես պատմելու եմ տարբեր տեսակի պատմություններ, առեղծվածային պատմություններ, այդ պատմությունների բացահայտումը և ժամանցային չելենջներ։ Ես այսօր կպատմեմ իմ մասին, դուք դրեք լայք, բաժանորդագրվեք ալիքին, իսկ մենք սկսում ենք։ Իմ իրական անունը Նարեկ Քոչարյանն է, ես ծնվել եմ 2010 թվականի սեպտեմբերի 24-ին մայրաքաղաք Երևանում, բայց բնակվում եմ Լոռու մարզում, Տաշիր քաղաքում։ Մանկուց ես շատ եմ սիրել երգել, նվագել, դաշնամուրով նվագել և պարել։ 2016 թվականին ես ընդունվում եմ Տաշիրի թիվ 1 հիմնական դպրոցը, որը ավարտել եմ։ Այսօր ես ուսումը շարունակում եմ քաղաք Ստեփանավանի Քալանթարի անվան գյուղատնտեսական քոլեջում։ Ընտրել եմ հաշվապահական հաշվառումը։ Հաշվապահ եմ սովորում։ 2020 թվականին ես ընդունվում եմ Տաշիրի արվեստի դպրոցում դաշնամուրի։ Դաշնամուր ես արդեն նվագում եմ ավելի քան 5 տարի, որ այնքան եմ շատ սիրում նվագել դաշնամուրը, որ մասնակցում եմ տարբեր տեսակի փառատոների։ Օրինակ, դրանցից մեկը դա 2024 թվականի նոյեմբերի 29-ին Երևանում տեղի ունեցած փառատոնն է, որտեղ ես ներկայացել եմ, նվագել եմ Մենուետ երգը, որը շատ է դուր եկել հանդիսատեսի կողմից։ Այս թվականի սեպտեմբերի 28-ին ես կրկին մասնակցել եմ Երևան քաղաքում փառատոնի, որը այս անգամ նվագել եմ Յաման Յար երգը դաշնամուրի միջոցով, որը կրկին շատ է սիրվել մարդկանց կողմից։ Այժմ ես պատրաստվում եմ դեկտեմբերի 1-ին կայանալիք Երևանում փառատոնի, որտեղ ներկայացնելու եմ երկու երգ։ 2023 թվականի նոյեմբերին ես ընդունվում եմ Մունք տեխնոդպրոց ծրագրավորում սովորելու նպատակով։ Արդեն երրորդ տարին է ես հաճախում եմ Մունք տեխնոդպրոց։ Այնտեղ սովորում եմ տարբեր տեսակի ծրագրավորման միջոցներ, օրինակ՝ ստեղծել անիմացիա կամ մուլտֆիլմ խաղեր, 3D մոդելավորում, AI աշխատելու ձևեր, որը պատմելու եմ իմ վիդեոների մի քանի իմ վիդեոների ընթացքում։ Այսքան էր իմ կյանքի մասին, իսկ դուք չմոռանաք լայքեր դնեք, բաժանորդագրվեք ալիքին, ձեր հետ Նարեկ Կոմեդին էր, հաջողություն։